Փաստաբան Վահան Հովանեսյանն ահազանգում է Շենգավիթի քնչական բաժնում, քրեականի պետ Գևորգ Բարեյանն ու իր ենթակաները 39-ամյա տղամարդու են խոշտանգել։ Փաստաբանի խոսքով դեպքը տեղի է ունեցել այսօր առավոտյան։ 39-ամյա տղամարդը առավոտյան 10:30-ին հրավիրվել է հարցաքննության, որպես ծանր հանցագործության գործով վկա։ Տվել է ցուցմունք, ինչից հետո քննիչն առաջարկել է հանել հագուստը։ Ինչին անձը չի համաձայնել, ոստիկանները սկսել են հարկադրաբար մերկացնել վկային։ Երեք աշխատակից, ինքը ներկայացա որպես քրեական հետախույզության պետ, և երկու օպերատիվազոր, անձին գցել են գետնին, իմ աչքի առաջ քրեական հետախույզության պետը ոտքը դրել է գլխին, որպեսզի անձը չշարժվի, և փորձել են ձեռքերն ու ոտքերը ոլորելով իր վրայից հանել հագուստները։ Զա շուրջ 20-25 րոպե ես միջադեպ եմ ներկայացնում քնիչի աշխատասենյակում, սեղանը շուրտալով, աթոռները շուրտալով, իրերը շուրտալով, ինձ մի կողմ հրելով, երբ ես փորձում եմ միջամտել, ինձ մի կողմ հրելով, փորձել են հագուստները հանել։ Այդ ընթացքում անձը հայտարարում է, որ ինքնազգացողությունը վատ է, ուշքը գնում է, խնդրում եմ, հայտարարում եմ, միջնորդում եմ, ասեմ, դադարեցրեք այս գործողությունը, կանչեք շտապօգնության անձնակազմ, թողան, ֆիքսեն, որից հետո ձեր գործողությունը կշարունակեք։ Նու մի 3-4 րոպե չեն հրավիրում, որից հետո նոր կանչում են շտապօգնության աշխատակազմ, շտապօգնության աշխատակիցը գալիս է, ֆիքսում է առողջական վիճակի վատթարացումը, գտնում է, որ անհրաժեշտություն կա հիվանդանոց տեղափոխել։ Դեպքին ներկա են գտնվել նաև քննիչների ընթերակաները, որոնք ոչ միայն չեն միջամտել, այլ նաև ընթերականերն մի քանի անգամ ասում են. «Տեսեք, որ ինքն իր գլուխը խփեց սեղանին, մենք չենք խփել սեղանին»։ Անձ ինքն իր գլուխը խփեց սեղանին մի քանի անգամ, մենք չենք խփել։ «Տեսեք, որ հետագայում ձեզ կանչեն ընթերականեր ջան դատարան»։ Դուք ասեք, որ բան ինքն է խփել սեղանին, ընթերականերն ասում են, «Այո, մենք տեսանք, որ ինքն իր գլուխը խփեց սեղանին»։ Ըստ փաստաբանի արդյունքում տղամարդը ստացել է մարմնական վնասվածքներ, սակայն իրեն և մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից եկած խմբին այդպես էլ թույլ չեն տվել տեսակցել քաղաքացուն, արձանագրել նրա վնասվածքները, զրուցել նրա հետ։ Փաստաբանը վստահեցնում է, վերջին շրջանում հաճախակիացել են նմանատիպ ահազանգերը, սա նրա խոսքով երկրում անպատժելիության հետևանք է, որն էլ նոր հանցանքներ է ծնում։ Վահան Հովանեսյանը պատրաստվում է հանցագործության մասին հաղորդում ներկայացնել։ Նշենք, որ դեպքի առնչությամբ քնչական կոմիտեի խոսնակ Գոռ Աբրահամյանը հայտնել է, որ քնչական բաժնում անձի խոշտանգման վերաբերյալ տեղեկությունները իրականությանը չեն համապատասխանում։ Դեպքի ներկայացված նկարագրությունները բացարձակ մտածածին են։ Տեղի է ունենում պարզ մանիպուլյացիա, որը ծառայեցվում է որպես պաշտպանության տակտիկա։ Դրա ամբողջ իմաստը առաջընկնելով իրականությունը գլխի վայր շուրջ տված ներկայացնելով տեղի ունեցածի վերաբերյալ կանխակալ հանրային կարծիք ձևավորելն է, նշել է նա։ Խոշտանգման մասին վերջին թարմ ահազանգը ԿՊԱ-ական պատգամավոր Հակոբ Ասլանյանի հետ տեղի ունեցած միջադեպի մասնակից Սամվել Վարդանյանի դեպքն է։ Ըստ Փաստաբանների հաղորդման, ոստիկանների հսկողության տակ գտնվող Սամվելին դիմակավորված անհայտ անձինք ծեծել էին, ծնկի բերել, ապա իջեցրել տաբատը։ Դեպքի առնչությամբ կա նախաձեռնված քրեական վարույթ։ Եթե վերջին առնվազն 10 տարում Հայաստանում չէր արձանագրվել ոստիկանության բաժանմունքում փաստաբանի նկատմամբ բռնության որևէ դեպք, ապա նախորդ տարվա առաջին կիսամյակում արձանագրվել էր նաև նման դեպք։ Փաստաբաններին բաժնում ծեծել էին, և միայն նրանց հաղորդումից հետո էր նախաձեռնվել քրեական վարույթ։